Վանաձորի Վարդանանց փողոցը հատող ճանապարհն է, տոները թեևավարտվել են, այստեղ ամանորյա տրամադրության պակաս չկա, իհարկե այս ամենը պետք է հասկանալ փակագծերի մեջ, վարորդները որպեսի խուսափեն մեքենաները վնասելուց, ճանապարհի ամենակենտրոնում տոնածառ են տեղադրել ու զարդարել, մի խոսքով շնորհավոր ամանոր։ Jingle bells, jingle bells, jingle all the way. Oh, what fun it is to ride in a one-horse open sleigh. Jingle bells, jingle bells, jingle all the way. Oh, what fun it is to ride in a one-horse open sleigh. Իդեպ այս փողոցը հաճախ է արժանանում նման ճակատագրի, հավանաբար այս փողոցում լուրջ վնասներ կրած վարորդների թիվն էլ փոքր չէ։ Գիշերը այստեղ երթևեկել առանց տոնածառի իսկական փորձանք է, ինչպես վարորդների, այնպես էլ փողոցն անցնող հետիոտների համար։ Հարց է առաջանում, միթե պատկան մարմինները օրեր շարունակ տոնական տեսք ստացած այս ճանապարհը չեն նկատել, կամ եթե նկատել են, ինչու չեն արձագանքել։ Հարկ է նշել, որ Վանաձորի քաղաքապետարանում շատ հաճախ դժգոհում են, որ դիտահորերի կափարիչները գողանում են, հավանաբար այս մեկն էլ է գողացվել, ու եթե անգամ դա այդպես է, ինչով է մեղավոր այն վարորդը, ով լուրջ վնասներ է կրում։ Սարգիս Գոքորյան, Արեն Ավագյան, Մոլորակ։